Ողջույն եմ բոլորիդ, այսօր սեպտեմբերի 23-ն է, օրուրբաթ, դեռ Նյու Յորքում, այս հաղորդումը դուք կնայեք արդեն շաբաթ առավոտյան, սեպտեմբերին, ես նշել եմ մի քանի կարևոր իրադարձություններ, որոնք իմ կարծիքով պարտադիր է, որ մենք բոլորս տեղյակ լինենք. Ուրեմն, ցայնագրությունը հայտնվել ինտերնետում, ես օրիգինալությանը ոնցով թե չեմ կասկածում, այսինքն ձայնը Ռոբերտ Քոչարյանինն է, որտեղ ինքը Պուտինին զեկուցում է եւ թույլ տվություն է խնդրում իրավիճակին լուծումներ տալու համար։ Լսենք այդ մի պահի ձայնագրությունը, հետո կխոսենք։ Политику и активное противостояние действующим властям сразу после известных событий 2018 года произошло по взаимному согласию и взаимным договоренностям. Я просил бы вас обеспечить мой плавный выход из этой ситуации. Жить и работать здесь, в Армении, под постоянным прицелом и в статусе заложника считаю неприемлемым. И ваше слово имеет здесь решающее значение. Не в состоянии просто вам отказать никак. Поэтому я просил бы обеспечить мой плавный выход из этой ситуации. Поскольку мое вхождение в политику и активное противостояние действующим властям сразу после известных событий 2018 года произошло по взаимному согласию и взаимным договоренностям, я просил бы вас обеспечить мой плавный выход из этой ситуации. Жить и работать здесь, в Армении, под постоянным прицелом и в статусе заложника считаю неприемлемым. И ваше слово имеет здесь решающее значение. Не в состоянии просто вам отказать никак. Поэтому я просил бы обеспечить мой плавный выход из этой ситуации. Лав, երկու անգամ լսեցինք, ես հատուկ երկու անգամ միացեցի սա, որ մենք իրեն ավելի լավ պատկերացում ունենք, տեսեք, սա Ռոբերտ Քոչարյանն է, իր ձայնը ոչ մի խնդիր չկա այդտեղ, ոչ ոք չի կարացի, որ սա իր ձայնը չի։ Եվ ձայնագրությունը դժվար է ասել, բայց այն տեսնենք ինչ է փաստարկում, հա, որ այն ինչ որ 18 թվականից ինքը մնացել է այդ կարգավիճակում, դա եղել է փոխադարձ համաձայնության, հա, վերջում էլ ասում է, որ ինքը ի վիճակի չէր բանին ու որ դիմում է իրան մերժել և իրա թույլ տվությունն է խնդրում հիմա, ասենք X մարդուն չի կարացել մերժի, չնայած բոլորս հասկանում ենք, ով այդ X մարդը, չի կարողացել մերժի, հիմա իրա թույլ տվությունն է խնդրում այս պայմանավորվածությունը խախտել ու դուրս գալ այս իրավիճակից, որովհետև ինքը չի ուզում թիրախի և պատանդի կարգավիճակում մնալ։ Պատկերացեցիք, լավ, ասենք Պուտինը չի, ուրիշ մարդը, ինչ որ մեկը խնդրել է իրան, կամ պարտադրել է, որ ինչ չի կարողացել Քոչարյանը մերժի, որ ինքը ինչ-որ համաձայնություններին եկել 18 թվականին, ինքը դրա իր խաթր մնացել այս քաղաքական իրավիճակների մեջ, հիմա էլ այս վիճակից դիսկոմֆորտի մեջ է, ուզում է դուրս գա։ Ինչ ենք առաջարկում, արձանագրում մեծ հաշվով, որ իրոք էս ամեն ինչ եղել է փոխադարձ պայմանավորվածությամբ, փոխադարձ համաձայնությամբ, որ հիմա ժամանակն է, որ հիմա Քոչարյան Ռոբերտը խնդրում է թույլ տվություն,
որ այս վիճակից դուրս գա, որովհետև այս իրավիճակը իր համար արդեն դիսկոմֆորտ է կամ արդեն հասունացել է։ Ամեն դեպս ինքը ասում է, որ սա իմ մոտ դիսկոմֆորտ է այս վիճակը։ Հիմա տեսնենք այսօր ինչ են գրում ռուսական մամուլը մեր մասին։ Ուրեմն, ոման պետդումայի պատգամավոր Եվգենի Ֆյոդորով ա գրում Հայաստանը կդառնա Ռուսաստան ռուսական տարածաշրջան, ա Ֆյոդորովի Հայաստանը կդադարի գոյություն ունենալ, սկզբում այնտեղ կլինի մարիոնետային ռեժիմ, իսկ հետո կմտնի Ռուսաստանի կազմի մեջ։ Սա են իրանք տեսնում մեր ապագան, ա ու Զախարովանը իր հերթին մեզ հիշեցրեց, թե այսպես է լինում բոլոր նրանց հետ, ովքեր ուզում են Ռուսաստանից պոկվել ու գնալ Արևմուտք։ Պարզ ասում են մարդիկ, ոչ իման չեն թաքցնում, անկեղծ են ամեն դեպքում, որ ասում չեն թաքցնում, որ սա իրանք են արել ու ինչի համար են արել, ամենակարևորը։ Ինչի համար են իրանք արել։ Այն, որ Ռուսաստանը սա անելու էր, ոչ մի կասկած չկար, ոչ մի կար, որովհետև սա առաջի անգամ չի ռուսական պատմության մեջ, հայ-ռուսական պատմության մեջ, որը լիքը գործակալ վարձ կան, ներկայացել է պատմականորեն որպես հայ-ռուսական բարեկամություն։ Այնինչ այս ամբողջ բարեկամությունը 100 տարի եւ ավել եղել է այն նման դավաճանությունների բարեկամություն, այսինքն դավաճանությունների ընթացք։ Հիմա կարծում եմ բոլորի համար սենց տեսանելի է ոնց է եղել 15 թվականի ցեղասպանությունը։ Ա երբ որ նույն ձևի աղուհացով, երբ որ արցախցիները դիմավորեցին ռուսներին նույնիսկ պատերազմից հետո, հա, ինչպես 14 թվականին անում Հայաստանում, արևմտյան Հայաստանում գնացին ռուսները եւ ինչ արեցին, իրենց տարան, իրենց հետ տարան բաներին, ասեք հայ զինվորներին, որոնք կամավորներին, որոնք կռվում էին ռուսական բանակում թուրքերի դեմ, հա, վերցեցին, անեցին տղամարդկանց, մի մասը թուրքական բանակում էր ծառայում, զինաթափեցին ժողովրդին, թողեցին թուրքերի դեմ, մենակ, ոնց որ հենց հիմա է, ոնց որ հիմա է, նայեք, հիմա տեսեք ինչ է կատարվում Արցախում, նայեք։ Ձեոն նոր մաշին, Ձեոն օ։ Այդ ձեոն։ Ձեոն։ Մաշին բար օդ։ Մաշին բար, մաշին։ Ավի։ Մաշին օր։ Բախ եվենցինա։ Այսինքն, անզեն ժողովրդին թողել են Թուրքի դեմ։ Այստեղ իհարկե մեզ մեղք ունի նաև Արցախի ղեկավարությունը, մեծ մեղքը որն է, հանցագործն է իհարկե Արցախի ղեկավարությունը, ոչ թե որը ոչ միայն չզինեց ժողովրդին, նաև չզինեց, մնացած բոլոր հանցագործությունների հետ գումարած է, ոչ միայն չզինեց ժողովրդին, այլև թողեց այստեղ այսենց մենակ ադրբեջանցիների դեմ զինված հետել զենքերը, եղած զենքերը հանձնեց ռուսներին կամ թուրքերին, որը նույնն է։ Ռիխ նույն ձևի եղել է 100 տարի առաջ, 15 թվականին։ Էնվոր Ֆյոդորովն ասում է, Հայաստանը գրավելու ենք ու մտնելու է Ռուսաստանի կազմի մեջ, սենց ասեմ, տեխնիկապես, որ իրանք կարող են ունակ են Հայաստանը գրավել, Հայաստանը ինչ է գրավել, որ արդեն գրաված են էլի։ Իրանց ռազմաբազան ստեղ է, թեկուզ մի քանի հազար, բայց մի քանի այդքան ավել ունեն գործակալներ, որ պատրաստ են ավելի լավ ծառայել թուրքերին, ռուսներին, հետո մենք ասեն, այ մենք ռուսներին ենք ծառայում, որ թուրքերին չծառայենք, համոզեն է ժողովրդին։ Հայաստանը գրավելու մեծ խնդիր առանձնապես չի լինելու, հա, ֆիզիկական իմաստով եմ ասում, տեխնիկական իմաստով եմ ասում, բայց այն, որ Ռուսաստանը հավերժ կործրել է հայ ժողովրդի վստահությունը, հա, լոյալությունը, ես դա կարող եմ վստահեցնել ձեզ,
հավերժ, այսինքն Ռուսաստանը ամենացինիկ, ամենառուսական ձևերով, սա արդեն անեմիս պեջի, ամենառուսական, ամենացիվիկ, ցինիկ կեղտոտ ձևերով եկավ, կոտորեց, ջարդեց ու ասեց դու իմն ես։ Հիմա էլ կբերի Ռոբերտ Քոչյանին իհարկե կտա դաբրոն, ասի լավ, պայմանավորվածությունները, որ մենք ունենք 18 թվին, դու կատարել ես կոմասը, հիմա թողում եմ վերադառնաս։ Ես շատ հավատում եմ այդ հանգամանքին, որ ինքը թողելու է վերադառնա, եթե իհարկե կարողանա, որովհետև ինչքան ակտիվանում է ազատության հրապարակը, ինչքան թուլանում է Նիկոլ Փաշինյանը, այնքան պետք է ուժեղանա հանրապետության հրապարակը, Ռոբերտ Քոչարյանը, հա, որ հանկարծ նես չլինի իշխանությունը գնելուց հետո ռուսներից փախնի իշխանությունը։ Հնարավոր է նույնիսկ իշխանություն վերցնել Ռոբերտ Քոչարյանին, չեմ բացառում, բայց որ Ռուսաստանը կործրել է Հայաստանը հավերժ, որովհետև այս ռեժիմով պահել Հայաստանը, Ռուսաստանի ոչ թե պետք է 2000 զինվոր, իրան պետք է լինելու արդեն 200,000 զինվոր, իհարկե եթե այս միջազգային խաղացողները դա թույլ տան։ Հիմա ես չեմ բացառում, որ կարող ասես թքածել ունենան Հայաստանի վրա, ասեն իրանք երբեք լոյալ չեն եղել, երբեք իրենց մարդու նման չեն պահել, միշտ իրենց դրսևորել են որպես Ռուսաստանի կցորդ հավատարիմ ստրուկ, թողոտենց էլ ապրեն։ Ոչ մի բան չեմ, ես չեմ բացառում, բայց այն, որ Ռուսաստանը պարտվեց Հայաստան, պարտվեց, մեզ սպանեցիք դուք, մեզ տիպեցիք, որ մենք պարտվենք երկրորդ անգամ, հա, դուք մեզ էլի ցեղասպանեցիք, հնարավոր է դուք արեցիք ռուսներով, բայց դուք եք պարտվել տարածաշրջանում, էլ դուք ազատ ման գաք, վստահ լինեք, որ դուք բարեկամ ունեք, մանավանդ որ դուք ամեն բանով, բոլոր տեղերով հայտարարում եք ու ճիշտ էլ անում եք, որ անում եք, որ թուրքն ազատ բարեկամը, հայերը վստահելի գործընկերներ չեն, այո, հայերը ոչ միայն վստահելի չեն, հայերը ձեր թշնամիներն են, սա լավ իմացեք, հա, ոչ միայն դուք եք մեր թշնամին, հայերը ձեր թշնամին են, ամբողջ այդ ռուսական կայսրությունը իմ անձնական և ցանկացած հայի թշնամինը, որովհետև չի կարա իմ ցեղասպանը իմ թշնամին չլինի, եթե ասեք միջև 2020 թիվ, հա, միայն թուրքն է իմ թշնամին մեծ հաշվով, ես վերջին մի շաբաթը ցույց տվեց, որ ռուսն ավելի վտանգավոր թշնամի, ոչ թե ցույց տվեց, եկավ հերթական անգամ ապացուցելու ոչ միայն ինձ, այլ հազարավոր, հարյուր հազարավոր մարդկանց, այլևս այն, որ ասեն ռուսը չկա, ռուսը չլինի, հայը չի լինի, հա, ռուսը մեր միակ դաշնակիցն է, լավն է, վատն է, էլ պրծավ, այդ ամեն ինչը վերացավ, գնաց, վերջացավ, այսինքն Ռուսաստան, դու նույնիսկ եթե գրավես էլ Հայաստանը, մտցնես էլ քո կազմի մեջ, դու ունենալու ես քո տակը դրած ռումբ, ատելության կծիկի ռումբ, Հայաստանը երբեք այտենց չի ատել Ռուսաստանին, ես ինչքան գիտեմ պատմությունից, ինչքան հասկացել եմ պատմությունից, բայց հիմա ժամանակները փոխվել են, հիմա մարդիկ կարող են ինֆորմացիա փոխանակել, միտք գեներացնել, ճիշտը, սխալը, լավ ու վատը դնել իրար կողքի համադրել, ամենա պրոռուսական տարածքը Արցախը, որ ամենա պրոռուսական, ռուսից ռուսեին, դու սպանեցիր Ռուսաստանը, իրանք իրենց երեխեքի կյանքով վճարեցին իրանց ռուսամետ լինելու համար, սոսկալի բան արեցիր դու իրենց հետ, իրանք քեզ ավելի շատ էին ռուսներին հավատում, կան Հայաստանին, կան իրենք իրենց եղբորը, դու սպանեցիր ամենա ռուսամետ տարածքը աշխարի վրա, է Արցախի ժողովուրդը, Ռուսաստանի հայերից ռուսամետ էր, դու իրանց սպանեցիր, ուղղակի դու պարտվել ես Հայաստանը, Ռուսաստան, ու նույնիսկ հիմա Վարդանյան կոչվածն է Մակի խաղապահներ պահանջում, հայտարարելով Ռուսաստանը իրենց դավաճանել է, հիմա ես ուզում եմ Ռուբեն Վարդանյանին անդրադառնամ, հա, Ռուբեն Վարդանյան, դու չգիտեիր, որ սենց է լինելու, ախր նայեք, կարդացեք, շտապ համամակ առաքելություն ուղարկել Արցախ, Ռուբեն Վարդանյան,
Ռուբեն Վարդանյան, ես մի ամբողջ հաղորդում եմ արել հայ ինտելեկտուալների մասին, ես քո մասին էլ եմ այդ խոսացել, քո Ալմեն Սարգսյանի, այնտեղ, չգիտեմ, լիքը մարդիկ կան, էլի, որ քո ընկեր Նուբար Աֆեյանի, որ լիքը ինտելեկտուալներ կան, փայլուն գլուխներ, որոնք եթե Հայաստանի ինքնիշխանության համար աշխատեին և ստեղծագործեին, Հայաստանը կլներ անպարտելի երկիր։ Այսինքն ինտելեկտի պակասի մեջ հնարավոր չի Ռուբեն Վարդանյանի մեղադրել։ Ռուբեն Վարդանյան պատմությունում չէ եղել նման դեպք։ Այսինքն դու գոնե դու 2020 թվականին չգիտեիր, լինելով Արցախում չգիտեիր, ինչ են անում ռուսները։ Չէ՞ որ դու ընդեղ էիր և դու էլ ընդեղից կոչ էիր անում իբր գամ փրկեն։ Ու դու գիտեիր, որ իրանք են կազմակերպել հենց այդպես գամ փրկելու համար, որ սենց մտնեն Արցախ։ Այսինքն դա քո համար նորմալ էր։ Դու ես մեկ Ռուբեն Վարդանյան, դու քրեական գործեր ունես քո վրա։ Ոչ թե համաշխարհային այս Պուտինի փողերը մաքրելու, լվալու, սա մի ուրիշ բան է, որ դու ընդեղ հանցագործես, դա մասին չեմ խոսում։ Դու պետնախարար եղած ժամանակ դու չօգտագործեցիր հնարավորությունները այս ցեղասպանությունը կանխել համար, որովհետև այս կոչդ դու այն ժամանակ պետք է արածներ։ Իսկ եթե հիմա ես անում Ռուբեն Վարդանյան, ես քեզ հարց եմ տալի, հիմա ի՞նչ նախանգարում, որ դու դիմես հայ ընդհանուր բարեգործական միությանը, որի բորդ անդամ ես դու, որի ես խորհրդի անդամ ես, ասես հայ ընդհանուր բարեգործական միություն, մի հատ քո է տասնյակ հազարավոր ռեսուրսները խոտ տուր, տասնյակ հազարավոր ռեսուրսները, որ սենց գարի նման քեզ ծառայում են, պատրաստեն քո ցանկացած ուղարկած տեքստ, email, ուղարկել ցանկացած տեղ, գնալ պրոտեստի, հա, հայ ընդհանուր բարեգործական միությունը այնքան հայտնի մարդկանց ռեսուրս ունի, սեփական, հա, որ իրան են ենթարկում, դե գիտեք, չէ, բանը Սփյուռքը, մի մասը HB-ն է ենթարկում, հայ ընդհանուր բարեգործական, մի մասը Դաշնակներին է ենթարկում, մի մասը, չգիտեմ, դա Հայդատին է ենթարկում, Ռամկավարներին ենթարկում, ասենք, դու այդ HBU-ի հայ ընդհանուր բարեգործական միության բորդի անդամ ես, ինչպես նաև քո ընկեր Նուբար Աֆեյանը, երկուսը էլ ընդեղ, երկու ագենտ դուք ընդեղ եք, ես որ ասեցի այս ագենտներին ինչ եք տարեցել մոտ, ինձ պատասխանեցի միամտաբար, որ իրենց միջոցով Ռուսաստանում հայերի, հարուստ հայերի վրա դուրս գան, որ Ռուսաստանի հարուստ հայերը HBU-ին օգնեն, պատկերացրու՞մ ես, միամիտ աղբյուրներին։ Լավ, ինչ որ այա, հիմա դու այդ մարդկանց հետ ես, բորդի անդամ ես ընդեղ, հա, ալգված մարդ, Կոնգև Նուբար Աֆեյանն էլ անդեղ, կարան չէ միան ժողովան են, ասեն մեր ընկեր Ռուբենը Արցախում ամնացե, ոլոշ է մնա, որի համար ողջունում եմ, միջև վերջ, անեք գոնե իրան պրկենք, HBU-ն եթե մենակ իրա ռեսուրսները աշխատացնի, մենք ասենք չենք լինի 10-15 հոգի բանի տեղը, իրանցիների նման մի քանի հազար կլինի, գիտեք քանի հազար իրանցի է գալի ընդեղ իրանց միտինգներին, առնվազն 2000, կազմակերպված, ամեն ինչ ընդ իր քեֆը գալիս է, դիմի, ասա թող անեն, վստահես ո՞ չեն անի, վստահեմ, որ դու գիտես, որ իրանք չեն անի, որովհետև իրանք էլ ընենց բանի տակ են, կառավարման տակ են, ոնց որ դու ինքդ էիր, ուղղակի դու երևի քո աչքով տեսար ամեն ինչ, մի բան, որ դու չէիր սպասում երևի, չգիտեմ, ուզում եմ հավատամ էլի, որ դու այնքան միամիտ էիր, որ չէիր սպասում, որ դու տեսնելու ես հետ իրա, ուղղակի քո այդ ամեն ինչը տեսնելուց երևի դու հասկացար, որ ամբողջ կյանքը դու ծառայել ես հրեշի, ռուսական կասություն անունով, բայց դու չես դիմում HBU-ին, մտածելով այդ հրեշի ներկայացուցիչները HBU-ն են և դա չեն անում, առակ դեպքում դու կդիմեիր, կարող է մտքովդ չի անցել, հիմա ասում եմ քեզ Ռուբեն Վարդանյան, դե կարող եք ինչ-որ ձևով հասցրեք նել, դիմի HBU, դու իրանց բորդի անդամ ես, ասեք իմ անունից, մեր բորդի անդամ անդեղ է, ցեղասպանություն է իրականանում, ամեն ինչ ինչ-որ կա ճիշտ, վստահ իրանք վիդեոներն էլ ունեն, նկարներն էլ ունեն, այդքան բան է գնում Արցախից, իրանք կարային սենց տարակացնեին հիմա մեդիան, ամերիկյան, էլ որ այսենց այդ հարցը լուծ է խաղապաններ ուղարկելու, բայց չի արվում։ Իմիջալոց օրը գալու է, եվ մի օր խաղաղվենք մենք էլի,
ես AGBU, դաշնակցություն, ես ռամկավարներ, ես հայդատ, ես խոսքեմ տալի, ձեր կթերից գալու է ես լրություն, ես հանցավոր անտարբերություն, ես հանցավոր համագործակցությունը ես կասի Ռուսաստանի հետ, ես խոսքեմ տալիս իմ հնարավոր բոլոր միջոցներով, ձեզ օր ու արև չնեմ, ասում եմ ձեր կթերից, դուք անիծելու եք ձեր կյանքը, որ դուք այս օրերին դուք ձեզ սենց պայեցիք իմ ազգի նկատմամբ, լինելով այդ ազգի մի մասը ու լիքը մարդկանց, լիքը բարի մարդկանց ռեսուրսներն ու վստահությունները, այսինքն ձեզանով անելով ու իրանց նետրալիզացնելով, որ հանկարծ ոչ մի ձև օգտակար չլինեն Հայաստանին, ոնց որ երեք այդ Սուրբ Վարդան եկեղեցու Բաքում եղավ, այդ տականքները հավաքեցին, մարդկանց լացասեցին, ուղարկեցին տաներով, ասի մի հատ նկարվենք, աղոթենք ուղեկը։ Ես մտածում եմ, լավ, կարող է դրանից հետո մի բան անեն, էլի։ Պարզվեց չէ, իրանց ամբողջ միսիան դրա վրա է, ու ամբողջ սփյուռքի կարուսներն են այդպես։ Ես չգիտեմ ինչ մեթոդներով եմ ես ձեզ այն ասածս բառը անելու, էլի, ձեզ քթերից ես չգիտեմ ոնց եմ բերել, ու կմտածեմ, ժամանակ կա, կյանքով չվերջացավ, կյանքով չվերջացավ, հլ շարնակվելու է, չէ, ես ձեզ կարուսները քանդելու եմ, որ ցանկացած բարոյական մարդ ամաչի, որ ձեր անունը տա, որ ամաչի, եթե ինքան նվիրված է, որ չի ամաչի, ես չգիտեմ, գլուխը բռնի ու փախնի ուղղակի, էլի, օրը կգա, ես դա մասին ես ասում, կմտածեմ ոնց եմ անելու դա, բայց որ անելու, իսկան չկասկացեք։ Հիմա լսան նայեք, արցախցիները գնում են ռուսական դեսպանատուն, մեն մեզ օգնեք, ընդունեք, ասում են ձեզ, որ արցախից են քաղաքացիները, ներսից պատասխանել են, որ կարող են նամակ գրել ցանկացած լեզվով, այդ թվում ադրբեջաներենով, հայերին են պատասխանել, այնուհետև թղթի վրա գրված հեռախոսահամար են տվել, ասելով, որ դա ադրբեջանի ԱԳՆ հեռախոսահամարն է, որով կարող են զանգարել Արցախի դեպքում, քանի որ նրանք ոչ թե Արցախի, այլ ադրբեջանի բնակիչներ են, այս համարն են տվել, նայեք, 099-ով, չգիտեի, որ ես տականքների կոդն ասա, որտեղ մեկ-մեկսին զանգերել եմ ստանում, ես իհարկե պատահական զանգերի չեմ պատասխանում, բայց այս զանգերը գալիս է, հասկացաք, սա էլ ռուսական դեսպանությունը, ռուսական դեսպանությունը պետք է փակվի Հայաստանում, ռուսական դեսպանությունը պետք է վերանա Հայաստանում, ընդհանրապես ռուսական ինչ կա, ռազմաբազայից սկսած, մինչև դրանց կենտրոնները, պետք է փակվի, դրանք թշնամու, ոնց որ թուրքի, ավելի վատ, թուրքի, տեղասպանի, դրանք օբյեկտներ են, դրանք պետք է փակվի Հայաստանում, ամեն գնով, բա, արցախցիներին ասում են, դուք կարող եք նաև թուրքերեն դիմեք, կամ զանգեք ձեր բանին, այդ ձերը թուբանն է, էլի, պատկերացեցիք, չէ, որտեղ դուք ադրբեջանի քաղաքացի եք, դուք արցախի քաղաքացի չեք, չկա արցախի քաղաքացի, մարդը բանը անձնագրով Հայաստանի քաղաքացի է, ասում են, չէ, դու արդեն ադրբեջանի քաղաքացի ես, ես ես մի հատ բան էլ ցույց տամ, ես տական կարմիր բերատներով հլի ես կարողանում դրանց ես կանադառնամ իհարկե, և այսպես, ճանաչում եք ես անասունին, ճանաչեք, Արայք Հարությունյան կոչվածին, են ասում, մեկ շաբաթ առաջ իրանք ասում են քվեարկել հանուն անկախության և ինքնիշխանության, հենց սրա համար էինք ասում, պատկերացեցիք, այն որ այդ անկախությունն ինքնիշխանությունը այդ իրանք պետք է բերեին, այս համար էին ասում, այն որ չքննարկեցիք, դե հիմա կերեք, հասկացաք, ու դե քանի որ Հայաստանը արդեն վաղուց որ պետականություն գոյություն չունի, չկա ԱԾ դատախազություն, չգիտեմ, հա, որ մի հատ կանչել ես անասունի ծնունդին, ասել այս տեղը, ինչ է նշանակում այս սրա համար էինք ասում, հա, ասում եմ, հետո լսեք, հետո շանակությունն ավելի սոսկալ է, մեզ պատերազմի մեջ չկարողացան ներքաշել, հետո հիբրիդային պատերազմ սկսեցին Սոխակովի և մյուսների համակարգման, բայց
aveli ծանր պետ բանը փորձություններ են կանցել, ասում է, ավելին էլ կանցնենք։ Էսի փաստորեն հիբրիդային պատերազմ է իրանց, իրանց նկատմամբ, էլի 5 տարի է մեթոդաբար երկիրը սպանում են։ Մեզ չկարողացան ներքաշել, այնքան փախանք, ամեն ինչ տվեցինք, ասում են, մեզ չկարողացան քաշել ներքաշել պատերազմի մեջ, հիմա հիբրիդային պատերազմ են հայտարարում։ Ինչալոց այդ Snoop Dogg-ի համերգը, գիտեք ինչի՞ կայացել։ Snoop Dogg-ը հայտարարել է, որ ես այդ պայմաններում չեմ կարող երգել, ոչ թե ստականքներն են չեղարկել, սրանք պիտի անեն այդ համերգը։ Snoop Dogg-ը, Snoop Dogg-ը սրանցից մարդա դուրս եկել փաստորեն։ Snoop Dogg-ը ասել է, դուք անասուն չեք, ես այս պայմաններում չեմ կարա երգել, ձեր տված այդ փողերնածի պեչի, ես կարող եմ նարկամաններ մարդասպանել, բայց ես տականք չեմ փաստորեն։ Պատկերացնու՞մ Snoop Dogg-ը սրանցից լավն է փաստորեն, ով կարար պատկերացնել, Snoop Dogg-ը սրանց ասել է, ես չեմ կարա, ես ձեր նման տականք չեմ, հա ես լիքը թերությունն եմ, բայց ես քայլ առաստ չեմ, դուք ո՞նց եք հիմա համերգ ինձանից ուզում, ես չեմ կարա երգեմ ես պայմաններում, պատկերացնու՞մ եք։ Հիմա գանք այդ բերետավորներին։ Շրջանների ոստիկաններին ես ուղղակի կոչ եմ անում գալ քաղաք, միանալ ժողովրդին ու ձերբակալել այդ բերետավորներին։ Տղեք, ես ես պարզ եմ ասում, ես գիտեմ դուք ինչի համար եք աշխատում, դուք ոնց եք աշխատում, ինչքան եք ատում սրանց, բայց հասկացեք այն տավարի ցավին, որ Երևանում մարդ է խեղդում, կին է խփում, երեխու վիզա ջարդում, օլորում, հա, դրան ասել են երևի, քանի որ դու տավարի ցավ ես, հա, բիլակներդ այսքան է ամեն մեկը, դու մեզ պետք ես գալու, արքես մի փոր հաց, հա, վաղդել մի քանի, մի 10,000 պրեմիա կտանք ես, դրանից ավելի տան 10-ն ու չեն տալու, իրանց չի ասնում, չէ, հիմա կտան, հետո ակաժները կքաշեն դրան, ի՞նչ քաշել, հետո վիզներն են կտրելու։ Հասկանում ես, շրջանում ապրող ոստիկան, մանավան տաուշ, գեղարքունիք, սոցկի հավար, չգիտեմ ընդեղ, ջերմուկ, վայք, Արարատ, չեմ ասում Սյունիք, Մեղրի, տղերք, սրանք ձեզ հանձնելու են։ Ես զենք չունեմ, դուք կարակ այդ ամենը, դուք ձեր բաժիներով պետք գաք Երևան ու ձերբակալեք սրանց, սրանք ձեզ, սրանց ձեռով, ադրբեջանցիներն են դրաման ուրախանում են, չէ, սրանք ես տալու են, ձեր ամեն ինչը տալու են Ադրբեջանին, իրենց խոստացված մի քանի $100 դիմաց կարող է, հա, պատկերացնում եք, մի քանի $100 դիմաց սրանց ձեզ հանձնելու են, անհը, ադրբեջանական տելեգրամ ալիքներ ուղղակի ցնցության մեջ են, շնորհակալություն են հայտնում կարմիր բերետավորներին, չնայած կարմիր չեն, դրանք սևոտել են, հա, որ դրանք կոչ են անում լինել ավելի դաժան գյավուրների նկատմամբ։ Ոստիկաններ, տղեք, այդ ես հասկանում եմ, գոդիսում դուք կարող ես խախանդ մի թպիտակ կներեք արտահայտության համար, լրված եք ու ձեր համար միևնույնն է Երևանում ինչ աշխատում, ինչ է կատարվում, բայց տղեք, Արցախում էլ էին նույն վիճակը, մտածում էին ռուսը իրանց պահելու է, հիմա այդ մարդկանց ընտանիքները չկան, կան, երեխեք են մորթվել, գլխացվել, դուք հասկանում եք, քանի 100 հոգի չկա, գոյություն չունի, նույնը լինելու է ձեր հետ, եթե դուք չգաք Երևան, ձեր ռեսուրսով չմիանաք ժողովրդին, դրանք չձերբակալեք, ինչ ուզում եք կարեք, ուզում եք սատկացրեք, ուզում եք ձերբակալեք, չնետրալիզացնեք ու Նիկոլին չկալանավորեք, ձեր ընտանիքներին է հետը նույն լինելու, դուք հասկանում եք, ձեր ընտանիքների հետ նույն է լինելու, ինչ որ Արցախում մեր բարեկամների հետ է եղել, նույն է լինելու։ Տեսեք, ես կոչ չեմ անում այդ կարմիր սև բերետավորներին, դրանց հատուկ ընտրել են, ես շատ կասկածում եմ, որ դաժե դրանք նույնիսկ դրանք հայ են, դնկարան հայ էլ չլինեն ու ես չեմ էլ զարմանալ, բայց դրանք հատուկ ընտրված են, հատուկ կատեգորիա են, հա, որ դրանց վրա խոսք, քարոզ, բան չի աշխատելու, դրանք հատուկ բան են կերցնում, երևի, չգիտեմ, լավ, դրանք ընտանիք չունեն Հայաստանում,
բարեկամ չունեն, հարևան չունեն, առավոտ որ դնաս տենում են, մեկը ոչ իման չի ասում, չի ասում այդ տականք, ես իմ երկիրն է, դու ոնց ես ինձ հանձնում Թուրքին, ինձ, դու ինձ, իմ ամեն ինչ, իմ երկիր, իմ հարևանին, իմ բարեկամին, ոչ սահմանամերձ գոտիներում ապրում, Արցախում ապրում, դու ոնց ես հանձնում, դու պահում ես մեկին, ու ես ամեն ինչ անում, ինչ է Վահե Ղազարյանը քեզ է հրամանատվել, կալանավոր եք Վահե Ղազարյանին, կալանավոր եք Վահե Ղազարյանին, կալանավոր եք ԱԾ-ի պետին, Նիկոլ Փաշինյանին, դրանք սաղ, ժողովուրդ ջան, ձեր վրա թքած ունենան, իրանք իրենց փողերը վերցրել են, իրանք կարող են վաղը տոմս առնեն, կարող արդեն գնացել են հերբից են զանգելու հրամանները տալիս, այդ մի քանի հոգին, այդ անասունների ձեռով, ամբողջ մի պետություն մորթում է, ոստիկաններ ջան, բանակի ծառայողներ, ամբողջ բանակ, մի բանակ, դուք պետք է նայեք ձեզ ոնց են հանձնում Թուրքին, դից արժանապատիվ բան չկա, սպա չկա, գիտեք ինչի, ոտը մեզ մոտ բանակում ծառայելը ոչ թե եղելա պատվի հարց, դիվորական են վերնախամի համար եղելա եկամուտի աղբյուր, է մնացածի համար եղելա ինքան որ պարտք էլի գնանք մի բան տան գանք, բայց պատվի հարց երբեք չի եղել, դրանք տալու են Հայաստանը, ու տալիս են, մի բան էլ ասեմ, ուսանողը եզապակվեմ, եմ որ ես տեսնում եմ ուսանողների ակտիվությունը, մանավանդ մի քիչ որ փորփրեցի, տեսա որ ուսխորհուրդները, դասախոսները, ամենաբարձր մակարդակով կոչեն անում երեխաներին փրկել Հայաստանը, մասնակցել, հա, շատ բան լավ հնչում չէ, բայց մենք 88 թիվ տեսած, 2018 թիվ տեսած մարդիկ ենք էլի, մենք տենց վարդագույն ակնոցներով չենք նայում կյանքին վաղուց, եթե ուսխորհուրդը, դասախոսը, տենց բան ասում, ուրեմն ինքը ոչ միայն թույլտվություն ունի, նույնիսկ հրաման ունի հետ անելու համար, ամենայն հավանականությամբ դատելով են առաջի ձայնագրությունը, որ մենք լսեցինք, որ Ռոբերտ Քոչյանը թույլտվություն է խնդրում, հա, որտեղ ինքը չի ուզում այս վիճակով ապրել, հա, թույլտվություն է խնդրում խախտել պայմանավորվածությունը, ուսանողների ձեռքով, ինչպես 18 թվականին իրականացնել են նույն սցենարը, ինչ 18 թվականին եղավ, ներքին համոզմանում եմ, վաղը Նիկոլ Փաշինյանը կամ կփախնի, կամ չգիտեմ, կամ դեռ կռիվ կտա, ասի չէ, աթորոշ չեմ տալի, պալետային ժամ կմցնի, մարտի 1 կարանի, ամեն ինչ կանի, բայց ես այս բանն եմ զգում, ես արդեն շարժն եմ զգում, ոչ ուսանողներին հրաման կա դուրս գալ, ուսանողներին շատ եմ սիրում, բայց ես գիտեմ ուսանողը ինքնին, ախր մենք ենք է ուսանողը եղել, մենք որ գործադուլ, դասադուլ էինք անում, գնում ենք տենց բաներիք մասնակցում, մենք ամեն ինչի վրով անցնում էինք, պատրաստ էինք, որ մեզ հեռացնեին, եւ աշխատանքից, եւ ինստիտուտից, մենք ամեն ինչի պատրաստ էինք, մեր ուսանողը ռեկտորը չէր ասում գնացեք, գնաց կարող ուզում էր, բայց ինքը չէր ասում, սա մի քիչ ուրիշ վիճակ է, ինչպես 18 թվականին, այնպես որ սա ուսանողներին չի վերաբերվում, ես ուսանողների ազնվության վրա չեմ կասկածում, ուղղակի ես ասում եմ ինչ է աշխատելու, բայց նույնիսկ եթե Ռոբիկին հաջողվի սենց խլել իշխանությունը, թեկուզ ժամանակավոր, հա, ու ռուսն էլ մտածի, որ էս է Ռոբիկի ձեռնա, բերեցինք, նշանակեցինք, վաղն էլ մտցնելու ենք միութենական կազմի մեջ, որի Ռոբիկը լրիվ համաձայն է, դուք չեք կարողանալու, ասում եմ, դուք կորցրել եք Հայաստանը, դուք չեք հասկանում երբ ինչ է նշանակում Հայաստանում լինել թուրք, ասենք որ հայ ժողովուրդը, այլևս ռուս ժողովուրդին, ռուսներին, ժողովուրդին չէ, ռուսներին, այդ կարծիությունը էլ չի ընկալում որպես բարեկամ երկիր, նա ինչքան բան ունի, մա ատում է, ուտով աշկների առաջ, հենց հիմա իրանց բարեկամներին, իրանց հարազատներին, հայրենակիցներին Արցախում մորթում են, մերու մանուկ, ուտեմ նույն ռուսներ, եթե նույնիսկ դուք կարողանաք Ռոբիկին բերեք, մցնեք, դուք ատոմային ռումբը տանելու եք դնեք ձեր տակը, եթե դուք կարողանաք իհարկե էլի,
atomային ռումը դնելու եք ձեր տակը։ Ու թվի շարժումը ծաղիկներ է թվալու ձեզ։ Ծաղիկներ ուղղակի։ Սա այդ հիմնականում ասելիքս, ես շատ եմ ափսոսում այդ Բոբ Մենենդեսի հետ կապված այս սկանդալը, որ եղավ, այդ կաշառբանը, կոռուպցիա հետ կապված, հեչ տեղին չէր, հեչ ժամանակին չէր։ Ինքը կարող է շատ մեծ օգուտ տալ մեզ բոլորիս, շատ Հայաստանին։ Թե այս ընթացքում էլ ինչ որոշում կլինի Հայաստանը փրկելու մասով արևմուտքում, գիտեք, ես արդեն վախենում եմ բանկ կանխագուշակ եմ։ Տրամաբանության մեջ է, որ իրենք պետք է կանխեն սա, տրամաբանության մեջը։ Բայց մեկ-մեկ այդ տրամաբանությունը չի աշխատում, որովհետև նայում են հաջողորդին, հա՞, հաջողորդին, որ ասում են, դու ինչ ես ուզում, էլի ասի ես Ռուսաստան եմ ուզում, չէ, ոչ մեկ իր անցավ գլուխը չի դնելու ցավի տակ, չնայած եթե չդնեն ցավի տակ, ես ցավի տակ, իրենք հետո ավելի թանկ են վճարելու, արևմուտքը, եթե այսօր չպտկեց Հայաստանը, ինքը ավելի թանկ է վճարելու, շատ թանկ է վճարելու, ուկրաինական պատերազմը լինելու է էլի սենց համատության մեջ ոչ մի բան, շատ թանկ են վճարելու, եթե թողեցին ռուսն ու թուրքը ստեղ երկրորդ անգամ հասնեն իրանց ուզածին, իրանց հաջողությանը, հուսով եմ չեն թողի, բայց ես չեմ կարող դրա վրա հույս սենց ունենալ, լավ կլինի, որ լինի, լավ կլինի, որ լինի, բայց ես այդ ակտիվությունը չեմ տնում, հենման կետ չունեն, է հասկանում եք, ժողովուրդը չի ուզում, ժողովուրդը հայց չի ներկայացնում, մի քանի կամ մի քանի հազար ժողովուրդը, որ ԱԺԲ-ի հետ գնում է ԱՄՆ դեսպանատուն, քիչ է դա, ամբողջ Հայաստանը պետք է գնալ ԱՄՆ Ֆրանսիայի դեսպանատուն, ամբողջ Հայաստանը քարերով ջարդեր Ռուսաստանի դեսպանատունը, քարերով ջարդեր 100-200 ռազմաբազան ու գնալ ամերիկան դեսպանատան, մոտ շնորհակալություն ասեր, այն ժամանակ վստահ եղեք փոխվեր, բայց հիմա դա չի կատարվում, հասկանում եք, ես չգիտեմ, իրանք բան են սիրում, ասում են show yourself on the ground, ցույց տուր քեզ գետնի վրա, որ հիմա նա դու ինձ ուզում ես, հա, որ դու էլ չես ուզում ճորտ մնաս, այդ ես կարողացանք ցույց տանք, հարցի լուծումը կլինի, եթե մենք սենց մնացինք նետրալ ու սենց մասնակցեցինք տականքի խաղին, հա, Նիկոլա Ռոբական խաղին, չի լինելու փրկություն, այսօր իմ իմացած մարդկանց մեկի գրառումն եմ կարդում, ասում է, ես չեմ գնում այդ իրանց բանի միտինգին դրա համար, որ իրանք են այնտեղ, հա, Թևանյանի միտինգին գնում եմ ոչ թե որ Թևանյանն այնտեղ, այլ որ այնտեղ շատ մարդ կա, դու խափում ես քեզ, ջանիկս, դու քեզ խափում ես, որտեղ նույն ձևի կարազգաս ազատության հրապարակ, գցար, աչքինի, որտեղ շատ մարդ կա, ես այնտեղ եմ գնում, դու այդ աղջիկների տխուր ա, տխուր, բայց հանձնվել չկա, այս կյանք, այս կռիվը, ժողովուրդ ջան, շատ երկար ա տևելու, մեզ բան ա պետք, կազմակերպվել ա պետք, կազմակերպվել, գոտ է պնդվել, որովհետև ասում եմ, առջևում Սյունիքն ա, առջևում Հայաստանն ա, մեզ կոտորելու են մինչև վերջ, ատենց ա դրված բանը, խնդիրը, այն 2020 թվականի պատերազմի ժամանակ, որ ասում էին, այսքան մարդ ա մահացել, ասում էին, ինձ մի վասեք էտի, վերջում կհաշվենք, քանի հոգի սա կենթանի մնացել, որովհետև սրանք դրան են գնում, այ հիմա եմ ասում, հիմա նորից եմ ասում, վերջում կհաշվենք տակի ինչ ա մնացել և քանի հոգի ենք մնացել, բայց որպիսի դա չլինի, մենք պետք ա այս ռուսներին քարով, փետերով վռնենք ուղղակի Հայաստանից, որ արևմուտքը մեզ կարողանա օգնի, վստահ լինի, որ ինքը ընդեղ բան ունի, հեման կետ ունի, հենարան ունի, այս ամենը պետք ա ապահովել, այսօրվա համար այսքանը, ասելիքը շատ ա, բայց ես չեմ ուզում ձեզ անաբերվեմ, շատ շատ ա, լավ մնացեք։